Ո, ընտրությունների մոտիկանության անալիզը, եւ նկատի ունեմ որոշ քաղաքական ուժերից եղանակականներ դասերից նաեւ եւ այդ գործընթացները, որոնք արվում են հին ձևերով աշխատելու հնարավորություն այլևս չկա եւ ըստերության քննադատում է Այնպես չի, որ գնդապետ Օսիպյանը ստանձնելով ընդգանության պետի պաշտոնը փորձել է դոր հեծանի ստեղծագործել։ Որ ես ստանձնելով այս պաշտոնը ընդհանրապես հայտարարել եմ, որ օրենքի առջև բոլորը հավասարում ունեն։ Եվ իմ գործընկերները իմ գործընկեր ասելով ոստիկանությունը, ոստիկանները սկսած ընկացեր սերժանտի մինչև ոստիկանների տեղական ընդգրկվող մոտեցը հասկացել են լրջության աստիճան, այո, որ իրավիճակը կոպե, բայց վստահեցնում եմ ձեզ, ինչքան որ մենք լավ աշխատենք, ինչքան որ մենք գիշեր ցերեկ աշխատենք, ինչքան որ մենք զոհաբերենք մեզ, մեր կյանքը, մեր առողջությունը, միևնույն է, լինելու են մեր հասարակության մեջ այնպիսի շերտեր, այնպիսի քաղաքացիներ, որոնք միշտ դժգոհել են ուստիկանություն։ Ինչ էլ անենք, միևնույն է դժգոհել են։ Չկա այնպիսի մի երկիր, որտեղ ոստիկանությանը բոլորը ընդունում են իդեալական, ոստիկանները բոլորը իդեալական են, բոլորը կոմունիստ։ Այսօր ես ինձ ընդունում են բոլորը, ինձ այսպես ասած հարգում սիրում են բոլորը, միջև անպայման, միջև ես դրան եմ կապման օրենք կիրառել, հենց օրենք եմ կիրառում իր նկատում, դառնում իր առաջին նկատում, այսպես ասում, նրա համար ոստիկանություն չի կարող բոլորի համար լավ լինել, ոստիկանը կարող լավ լինի միայն Հայաստանի Հանրապետության օրինակարգ քաղաքացիների համար, իսկ այն քաղաքացիները, ովքեր անձնական մտահոգություններ ունեն միանշանակ իմ և իմ գործընկերների դիրքորոշումը լինելու է շատ խիստ օրենքի սահմանին, միայն ու միայն տեղ չունեց ձեր հասարակության մեջ անցագործը, անցագործի տեղը միայն կրակատորական հիմնարկն է և վերջ։ Իրավապահների նկատմամբ ունենք այն մոտեցում։ Շնորհակալություն։